Եթե քեզ անընդհատ դավաճանում են եւ դու տանջվում ես, այստեղ խնդիրը ուրիշների մեջ չէ, այլ քո։ Դու կտառապես այնքան ժամանակ, մինչեւ վերջապես չհասկանաս, թե ով է մարդ արարածն իրականում։ Արի վերլուծենք։ Մարդիկ եւ իրենց սոցիալական հիերարխիան միշտ էլ նույնն են եղել։ Ուղղակի դու ես նոր խաղացող, ում խաղավարը, այսինքն կյանքը, կպլետի այնքան ժամանակ, մինչեւ կամ վերջնականապես կջախջախվես, կամ կվերածնվես։ Դու կարող ես լինել հավաքարար, առևտրական, կերած խմած փորիկով բիզնեսմեն, առաջնորդ կամ ենթակա։ Բացարձակապես կապ չունի։ Մարդիկ բոլորն էլ նույնն են։ Օրինակ, կարող եք ասել, ինչով է տարբերվում զուգարան մաքրողը երկրի նախագահից, բիոլոգիական տեսանկյունից։ Ճիշտ է, ոչ մի բանով։ Ուղղակի մարդիկ բաժանվում են երկու խմբի։ Նրանք, ովքեր գիտեն ինչպես է կառուցված աշխարհը, կառավարում են նրանց, ովքեր չգիտեն։ Դու դավաճանվում ես, ենթարկվում սթրեսի, ապրում դեպրեսիայի մեջ։ Ընդամենը մեկ պատճառով, որ մեղադրում ես բոլորին, իսկ քեզ ոչ։ Ծախսում ժամանակդ ամեն ինչի վրա, բացի քո սեփական ինքնազարգացումից։ Այն է, տարբերել կեղծիքը իրականությունից, ձեռք բերելով իրական գիտելիք քեզ շրջապատող դեպքերի եւ իրադարձությունների մասին։ Ես Արսեն Առաքելյանն եմ, Հայաստանում ինտելեկտի զարգացման միակ նախագծի հիմնադիրը։ Սիրով պատրաստ եմ քեզ հանձնելու իմ ամբողջ գիտելիքն ու փորձը, որ դու դառնաս ինքնաբավ, կայացած եւ գերհզոր ինտելեկտի տեր անհատականություն։ Արհեստական չէ, իրական։